Բարև ձեզ, օրը ծրագիրների եթերից ողջունում է բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր այս պահին միացան մեզ։ Իսկ մենք առաջիկա մեկ ժամվա ընթացքում ձեզ կներկայացնենք մայրաքաղաքի վերջին նորությունները և իհարկե ձեզ հետ միասին կզրուցենք մեր այսօրվա հյուրի հետ։ Բարև ձեզ, բարեկամներ, եթերում օրը լրատվական ծրագիրն է, իհարկե ուրախին կրկին ողջունելու բոլոր նրանց, ովքեր միշտ, ինչպես միշտ այս ժամին մեզ հետ են և իրենց զանգերով օգնում են ծրագիրը դարձնել հետաքրքիր։ Հավանաբար ձեզանից շատերը գիտեն, որ այսօր մեր ծրագրի հյուրն է Հայաստանի Հանրապետության նորընտիր ազգային ժողովի պատգամավոր Ալվարդ Պետրոսյանը, մի մարդ, որի հետ հանդիպում կարծում եմ շատ հետաքրքիր է լինելու հեռուստադիտողների շատերի համար։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության կառավարության կազմը հետևյալն է. ազգային անվտանգության նախարարություն, առողջապահության նախարարություն, արդարադատության նախարարություն, արդյունաբերության և առևտրի նախարարություն, արտադրական ենթակառուցվածքների գործունեությունը համակարգող նախարար, արտաքին գործերի նախարարություն, բնապահպանության նախարարություն, գյուղատնտեսության նախարարություն, էկոնոմիկայի նախարարություն, էներգետիկայի նախարարություն, կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար, կրթության և գիտության նախարարություն, մշակույթի երիտասարդության հարցերի և սպորտի նախարարություն, ներքին գործերի նախարարություն, պաշտպանության նախարարություն, պետական եկամուտների նախարարություն, սեփականաշնորհման նախարարություն, սոցիալական ապահովության նախարարություն, վիճակագրության պետական ռեգիստրի և վերլուծության նախարարություն, տարածքային կառավարման նախարար, տրանսպորտի նախարարություն, Հոստի և հեռուստահաղորդակցության նախարարություն, հեռահաղորդակցության, քաղաքաշինության նախարարություն, օպերատիվ հարցերի նախարար և ֆինանսների նախարարություն։ Հայաստանի Հանրապետության նախագահի մյուս հրամանագրով, ղեկավարվելով Սահմանադրության 55-րդ հոդվածի 4-րդ կետով, Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներ են նշանակվել Սերժ Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության նախարար, Հայկ Նիկողոսյանը, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար, Դավիթ Հարությունյանը, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար, Հայկ Գևորգյանը, Հայաստանի Հանրապետության արդյունաբերության և առևտրի նախարար, Վահան Շիրխանյանը, Հայաստանի Հանրապետության արտադրական ենթակառուցվածքների գործունեությունը համակարգող նախարար, Վարդան Օսկայանը, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար, Գևորգ Վարդանյանը, Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար, Գագիկ Շահբազյանը, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար, Արմեն Դարփինյանը, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար, Դավիթ Զադոյանը, Հայաստանի Հանրապետության էներգետիկայի նախարար, Շահեն Կարամանուկյանը, Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար, Էդուարդ Ղազարյանը, Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար, Ռոլանդ Շարոյանը, Հայաստանի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերի և սպորտի նախարար, Սուրեն Աբրահամյանը, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար, Վաղարշակ Հարությունյանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, Սմբատ Այվազյանը, Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների նախարար, Պավել Ղարթախչյանը, Հայաստանի Հանրապետության սեփականաշնորհման նախարար, Ռազմիկ Մարտիրոսյանը, Հայաստանի Հանրապետության սոցիալական ապահովության նախարար, Ստեփան Մնացականյանը, Հայաստանի Հանրապետության վիճակագրության պետական ռեգիստրի և վերլուծության նախարար, Խոսրով Հարությունյանը, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար, Երվանդ Զախարյանը, Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախարար, Ռուբեն Տոնոյանը, Հայաստանի Հանրապետության փոստի և հեռահաղորդակցության նախարար, Հրայր Հովանեսյանը, Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարար, Լեոնարդ Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության օպերատիվ հարցերի նախարար, և Լևոն Բարխուդարյանը, Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար։ Բարեկամներ, իհարկե մենք այսօր արդեն ասացի, թե ով է մեր ծրագրի հյուրը, բայց եկեք մինչև հյուրին ներկայացնելը մեկ անգամ եւս շնորհավորենք մեր նորընտիր կառավարության կազմին, որ բոլոր նախարարներին, իհարկե նաեւ վարչապետին, այսօր իհարկե կարևոր իրադարձություն էր, քիչ առաջ դուք լսեցիք, թե ովքեր են ընդգրկվել կառավարության կազմում, իսկ Տիկին Պետրոսյանին ներկայացնելու հարկ չկա, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր մարդ, որի հետ կարծում եմ այսօր անչափ հետաքրքիր հանդիպում է ձեզ սպասում, Հայ Օգնության Միության կենտրոնական վարչության անդամ, գրող,
հայ եղափոխական դաշնակցության վառ հնատականություններից մեկը, երևի հեռուստատողներն էլ արդեն հասկացան, որ իրոք հետաքրքիր զրուցակիցություն ենք, բարով եք եկել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես կարծում եմ, որ կենսագրական որպես փաստեր ձեր թվարկածը գուցե հետաքրքիր է, բայց այսօր լավագույն հատկանիշը մարդու ներկայացնելու նաև, որ ասեք, լավ քաղաքացի է այս երկրի, թե չէ։ Ես կարծում եմ, ես պարզապես լավ քաղաքացի եմ։ Դա արդեն վաղուց հայտնի է շատ-շատերին։ Տիգին Վերոսյան, որպես գրող, հասարակական ինչու՞ չէ, քաղաքական գործից ձեր շատերը գիտեն, իսկ հա որպես հոմի կենտրոնական կոմիտեի անդամ, երևի վարչության անդամ, շատ քչերը գիտեն, ինչ է Իրանից ներկայացում այդ կազմակերպությունը և որքան ժամանակ է դուք այնտեղ եք։ Հայօգնության միությունը 2000 թվականին կդառնա 90 տարեկան, ես դասական կազմակերպության կենտրոնական վարչության անդամ եմ, որը ինքնին արդեն շատ պարտավորեցնող փաստ է, կանանց միջազգային կազմակերպություն է, մեր առաջին հանրապետությունից նույնիսկ ուրեմն 8 տարով տարեց, հայ հեղափոխական դաշնակության քույր կառույցն է, և դա ստեղծվել այն ժամանակ, երբ մենք պետություն չունեինք, այսինքն կուսակցությունը հերատեսորեն մտածել է, որ առաջիկա իր երազների իրականացման ճանապարհին, այսինքն առաջի հանրապետության կերտման ճանապարհին ինչի են ընդունակ հայ կանայք, և ստեղծվել է այդ կազմակերպությունը, քույր կառույցն է, և պիտի ասեմ, որ շատ դժվար բան է հոմի անդամ դառնալը, որովհետև բարոյական հստակ պարտավորություններ ես վերցնում և չես կարող դրանցից զուսանավել, շատ մեծ բարեսիրական և հասարակական կազմակերպություն է, ՄԱԿ-ի, Էկոսոկի անդամ, որը ինքնին աննախադեպ երևույթ է մեր իրականության մեջ, 18600 անդամ ունի 24 երկրներում աշխարհի, որտեղ սփյուռք կա, այնտեղ ուրեմն գործում է Հայօգնության միությունը, և դա այն կազմակերպություններից է, որոնք ընդհանուր բարեգործական միության և այլ բարեսիրական կազմակերպությունների հետ, իհարկե շատ մեծ տարբերություններով, որոնք կարողացել են անհոգ հայրենիք պահել, որն է հայ սփյուռքը, որովհետև այն կառույցները, այն ինստիտուտները, որ գործել են սփյուռքում, որպեսզի հայը, հայեցի իր պահպանի բնույթը, նկարագիրը, տարբեր ժողովուրդների, տարբեր մշակութային, ուրեմն կենսոլորտների մեջ, ուրեմն շատ մեծ բանով պարտական են նաև այս տեսակ կազմակերպություններին, մերը կանանց կազմակերպություն է։ Ես ուղղակի ցավով պիտի ասեմ, որ այդ լայնախոհությունը, որ դարասկզբին ունեցել են մեր քաղաքական այրերը, այսօր այդքան նվազել է, չի աճել, որովհետև այն ազգային ժողովը, որտեղ ես պատիվ ունեմ այսօր, ուրեմն որպես անդամ ներկա լինելու, չի կարող պարծենալ, որ շատ լայնախոհ է, որովհետև այնտեղ ընդամենը 4 կին ենք ներկայացված, ես շատ ցավում եմ դրա համար։ Գիտեք, զանգ կա, եկեք փորձենք զանգին պատասխանել, հետո խնդրել։ Ալո, բարև ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Լսում ենք։ Նախ ուզում եմ շնորհավորել Երևանի դատական փորձարկումների ինստիտուտի այս տարվա շրջանավարտներին, ռեկտոր պարոն Հարությունյանին, ամբողջ պրոֆեսորադասախոսական կազմին, և մի հարց այսօրվա մեր հյուրին։ Այո։ Մեծ Արգո տիկին ազարտ, ես ինքս դաշնակի ծորնիկ եմ, ողջունում եմ ձեր կուսակցությունը, և ուզում եմ իմանալ ձեր կարծիքը և ձեր հետագա գործունեության ընթացքում ձեր դիրքորոշումը մասնավոր բուհերի նկատմամբ։ Արդյոք բավական չէ, որ Հանդինս Լեանիդ Հակոբյանի և որոշ դեպուտատների կարծես է երկրորդ կամ երրորդ կարգի մարդկանց տեղ են դնում մասնավոր բուհերի ուսանողներին, չէ՞ որ նրանց դասավանդում են ոչ մարդից և ոչ էլ այլ մոլորակներից իջած դասախոսներ, այլ նույն պետական բուհում դասավանդող դասախոսները։ Եվ ի վերջո պատկերացրեք, եթե այդ բուհերը չլինեին, ինչով պետք է զբաղվեին մեր այդքան բազմահազարանոց երիտասարդությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Տիգին Պետրոսյանը հիմա կպատասխանի։ Ճիշտն ասած, շատ բարդ հարց է։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես կրթական համակարգը շատ լուրջ պրոբլեմներ ունի այսօր մեր երկրում, և իրար, եթե մասնավոր բուհերի վիճակը լավ չի, դա նշանակում է ոչ մասնավոր բուհերի վիճակն է լավ չի, իսկապես, որովհետև հիմնականում նույն դասախոսական կազմն է և դասավանդում։ Ես կարծում եմ, այստեղ շատ ավելի խնդիրը սոցիալական բնույթի հարցեր կան,
որովհետև մասնավոր բյուղբուհերում սովորելու համար շատ մեծ շքեղություններ են պետք, վճարել է պետք, հա, և երկիրը պիտի կարողանա չափավորել մասնավոր բուհերի, մենք մի քիչ չափի զգացողությունը միշտ կորցնում ենք, փոքր երկիր է, և մենք պիտի կարողանանք պետական պատվեր ունենալ, պահանջ ունենալ այդքան բարձրագույն կրթություն ունեցող ուրեմն երիտասարդության։ Ես կարծում եմ, որ կարող է շատերին դուր չգա, իսկ մակարդակի մասին չեմ կարող դատողություններ անել, որովհետև եթե դատողություն անենք, ուրեմն ես այն կարծիքին եմ, որ ոչ մասնավորներն էլ շատ մեծ չափանիշներով չենք կարող այսօր մենք քննություն բռնել։ Բայց ես կարծում եմ, որ այս երկիրը պիտի կարողանա պլանավորված, ծրագրավորված ամեն ինչին մոտենալ։ Այսինքն պահանջար կա արդյոք այդքան բարձրագույն կրթություն ունեցող երիտասարդների, որովհետև դատարկվում են գյուղերը, երիտասարդությունը հեռանում է դեպի քաղաքները։ Ես օրինակ կուզենայի, որ մասնավոր բուհերը ոչ թե կենտրոնանային Երևանում, կամ եթե պիտի լինեն, ես մասնագետ չեմ, չեմ սիրում սիրողական մակարդակի խոսակցություններ, բայց եթե պիտի ստեղծվեն լավ բուհեր, և պետությունը չի կարողանում ստեղծել, պիտի ստեղծվեն ոչ Երևանում կամ Երևանամերձ, որովհետև ինձ համար շատ կարևոր է, որ հյուսիս-արևելյան ռեգիոնում հնարավորություններ ստեղծվի, ուրեմն մտավորական երիտասարդության դաստիարակության համար, նաև Լեռնային Հայաստանում, այսինքն ցայլ ծրագրավորված լինի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուշադիր լսում ենք։ Ես խոսքս ուզում եմ ուղղել մեր հյուրին։ Այո, այդինքն Ալվարդ Պետրոսյան։ Իսկ դուք չեք ներկայանա։ Ես ներկայանամ, Ժաննագարի ջան։ Այո, այդինքն Ալվարդ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ շատ սիրում եմ, դուք գիտեք, այդինքն Ալվարդը, նա շնորհավոր եմ այդինքն Ալվարդին, որ նա անցել է մեր խորհրդարան, նա մեծ գործեր ունի անելու, բացի այդ նա կատարել է շատ մեծ գործեր, որպես հումանիտար, այսպես ասենք, օգնություն, նա շատ մեծ օգնություններ է ցուցաբերել այն ընտանիքներին, ովքեր ծնողազուրկ են, ում երեխաները, ում ծնողները զոհվել են մեր Արցախի ազատամարտը, մեր Արցախի կռվում, այդ ընտանիքներին նա շատ օգնություն է ցույց տալիս, բայց հիմա, որ նա գտնվում է այդ Ալվարդը խորհրդարանում, մեծ ուժեր են կապում իրեն հետ, որ ավելի կկրկնապատկի, ավելի եռանդուն ձևով կաշխատի, շնորհակալություն իր աշխատանքի համար, իր բարի սրտի համար, Աստված տա նրան քաջ առողջություն, և բոլորը թող օրինակ վերցնեն մեր սիրելի տիկին Ալվարդին, մեծ մեծ բարեսիրտ սիրտ ունի նա, ուղղակի հուզվում եմ, ես նայում եմ իրեն, ինչի տեսնում, ես գիտեմ, հուզմունքով եմ խոսում, նորից եմ ցանկանում քաջ առողջություն և ավելի լավ աշխատանք, գիտեմ, որ տիկին Ալվարդին կկատարի իրեն ուժերից վեր աշխատանք, առողջություն, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր զանգի համար, գիտեք, ուղիղ եթերում մի փոքր ուշացումով ինչ հասցրին ծաղիկները, և ձեր այս շատ գեղեցիկ խոսքի վրա ես ուզում եմ տիկին Պետրոսյանին նվիրել այս ծաղիկները մեր ծրագրի համար։ Կներեք, որ մի փոքր ուշացրին, դե ինչ արած, ուղիղ եթերի առանձնահատկություններից մեկն էլ սա է երևի, ամեն ինչ սպասելի է, դուք խնդրում եմ մեզ ներող եղեք, բայց ձեր խոսքերը շատ տեղին էին, և ես միանում եմ մեր հեռուստադիտողների երևի շատ-շատերն էլ այդ պահին կուզենային ձեզ ասել, ձեր խոսքերը ասել տիկին Պետրոսյանին, շնորհակալություն ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ։ Եթե կարելի է, ես կուզենայի տիկին Ժաննա Ղարիբյանին, ես գուցե ծանոթ ենք, չկարողացա կողմնորոշվել, ճիշտ ասած, պատասխանել։ Դուք լսեք, ինքը ձեզ հետ խոսում է։ Տիկին Ալվար։ Այո։ Բարև ձեզ, Ժաննան է։ Ժաննան, եթե հիշեցնեք… Հայկոբ… Հա, շատ լավ, շատ ուրախ եմ, հիշեցի, այո։ Շնորհակալություն Ժաննա։ Շատ շնորհակալ եմ զանգի համար։ Ես պարզապես կուզենայի միա շատ հետաքրքիր երևույթ էր այս զանգը։ Ժողովուրդը այնքան կարոտ է պարկեշտության, որ պարկեշտությունը արդեն որպես մեծ արժեք են վերագրում։ Օրինակ, ես կարող եմ ասել, որ որպես բարեսիրական կազմակերպության ներկայացիչ, նաև ղեկավարներից մեկը, ընդամենը եղել եմ պարկեշտ, հասկանում եք։ Տեսեք, վերագրվեց ինձ… Եվ միշտ եք այդպիսին եղել։ Եվ իմ կազմակերպության բոլոր ներկայացիչները, այսինքն մենք փորձել ենք այս համատարած անիրավությունների մեջ, որ մենք տեսել ենք տարիներ շարունակ, պարկեշտորեն ուղղակի ստեղծել բարեսիրության ինստիտուտ, այսինքն այն, ինչ որ Սփյուռքից Հայօգնության Միությունը առաքել է հայրենիք, հասցել ենք ճիշտ հասցեատիրոջը։ Իհարկե, ես մի քիչ ավելի համեստ եմ հիմա խոսում, քան իրականում, որտեղ
ծրագրեր կամ որ մենք ենք առաջարկում հոմին սփյուռքին, որպեսզի իրագործեն, այդտեղ իհարկե մի քիչ մտածել, հայրենիքը ճանաչել եւ ժողովրդի աչք այնքան է վախեցել, որ հենց դրա համար արդեն մեզ բարիսեր են։ Եվ ես ուզում եմ ասել, որ այն օգտվելով առիթից կներեք Համլետ, ես երևի ձեզ խախտում եմ ձեր սցենարը, բայց շատ կարևոր մի խնդիր եմ ուզում ասել, որ այն սկիզբը, որ դրված էր կառավարությանը կից մարդասիրական օգնությունների հանձնաժողով կար, որը ղեկավարում էր պարոն Ռաֆայել Բագոյանը, դա բացառիկ հետաքրքիր ինստիտուտ էր, որ ստեղծվեց, և զարմանում եմ, թե ինչու այդ լավ ստեղծված, լավ հիմքը չի շարունակվում այսօր, չի շարունակվում, գիտեք, նորարարության մոլուցքի մեջ ընկած, երբեմն մենք եղած շատ լավ բաները քանդում ենք, ճիշտ է, սկզբում թերություններով, շատ հախուռն, շատ տարերային, օրինակ ես ակնկալում եմ, որ այսօր մեր վարչապետը, նորընտիր վարչապետը, ի դեպ ես էլ շնորհավորում եմ, ես կարծում եմ, որ շատ տաղանդավոր մարդ է, փորձառու արդեն, պետական գործիչ, ես կարծում եմ, որ առիթ կունենա մեզ հրավիրելու մարդասիրական ծրագրեր իրագործող բոլոր կազմակերպությունների ներկայացուցիչներին, որպեսզի մենք ըստ ամենայնի ասենք, թե այս 2-3 տարի է պարոն Ռաֆայել Բագոյանից հետո այդ ինստիտուտը չի գործում, չի համակարգված մարդասիրական օգնությունները Հայաստանում և ամեն մեկին թողնված ինչ-որ միտեղ իր խղճին, ինչպես կաշխատի։ Դիրք ունեցող և իրավիճակում գտնվող ժողովրդը իրավունքի տենց վրեժխնդրության շքեղություններ իրեն թույլ տալ։ Ես շատ ինձ չէի համարի այդպես շատ բարի մարդ, բայց ես ինձ համարում եմ շատ լավ քաղաքացի, բայց ես կարծում եմ բոլորը օրենքի առաջ պիտի պատասխան տան, միայն այդ գիտակցությամբ մենք կարող ենք, ես չեմ ասում լինչենք կամ բան, ես շատ կուզենայի, որ այն մարդիկ, որոնց ես կարծում եմ, որ մեղավոր են այս երկիրը այսօրվան հասցնելու համար, արդարանային և պարզվեր, որ ես սխալվում եմ, փոքր ժողովուրդ ենք, ինչքան քիչ հանցագործներ լինեն, այնքան ավելի լավ, բայց պիտի պատասխան տան ոչ թե դաշնակցության կուսակցությանը, այլ բոլորին, երկրի բոլոր քաղաքացիներին, պետության առջև, օրենքի առաջ պիտի պատասխան տան, և ես ուրախ եմ, որ իմ կուսակցությունը հենց այդ դիրքորոշումն է, որ թե գրել, որովհետև տարերային վրեժխնդրությունը սարսափելի բան է։ Գիտեք, դարձյալ զանգ կա, եկեք փորձենք։ Ալո։ Ալո։ Այո, այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շատ ուրախ եմ ողջունել Ավար Պետրոսյանին, բոլոր որբուխների տատիկին, որը ինչքան որ կարող է աջակցում է բոլոր որբերին և կարիք ունեցող երեխաներին։ Ունեմ մի հատ հարց։ Ես 6 տարի է, իմ անունը Սաբակյան Զինայդա է, ես 7-6 տարի է խնամում եմ իմ եղբոր աղջկան, նա չունի հայր, մայրը դրված է տնողական իրավունքներից, ընդունվելու է բուհ, և այս տարի այն արտոնությունը, որ ունեին տնողազուրկ երեխաները, հանել են, և եթե երեխան տնողազուրկ է, եթե ընդունվի անվճար համակարգ, պարզ է, կսովորի, իսկ եթե հանկարծ անցնի վճարովի համակարգ, ինչպես է լինելու այդ տնողազուրկ, ոչ միայն իմ երեխայր, և մնացած բոլոր որբերի ուսման հարցը, եթե ասենք լինի գող, ավազակ, կամ մուրացկան շուկան, պետությունը մեծ հոգ կտանի, չէ, երեխաներին, բայց եթե ինչ-որ մեկը իրան զոհել է իր հարազատներին և տանջվելով պահում է էլ իր երեխան, եղբոր երեխան։ Հասկացանք ձեր հարցը։ Ինչպես անենք։ Հասկացանք, հիմա Տիկին Պետրոսյանը կպատասխանի այդ հարցին։ Շնորհակալություն հարցի համար։ Գիտեք ինչ, ես շատ դուք լավատես եք, որ մտածում եք, թե ես կարող եմ այդպիսի հարցերի պատասխանել։ Ես իհարկե կիսում եմ հարցը, ինքնին հռետորական հարցեր, և հարցի մեջ կար պատասխան, միայն կարող եմ ասել, որ Հայ Օգնության Միությունը կարիքավոր և բարձր ուսում առաջադեմություն ունեցող երեխաների, ուսանողների կրթաթոշակ ունի, բայց դա մեծ բան չէ, 25 հոգի է ընդամենը տարեկան, որովհետև սա կազմակերպություն է, շատ մեծ, բայց կազմակերպություն է, պետություն չի, պետությունը պիտի հոգա իր բոլոր քաղաքացիների հոգսերը, դա Աստված, որ այս երեխան մասնավորապես այս երեխան ընդունվի անվճար, երկրորդ կուրսում, որովհետև մենք երկրորդ կուրսից ենք սկսում այդ բաները, թոշակները տալ, և ընկնի այդ ցանկի մեջ, որը կրթության նախարարությունն է ընտրում, մենք ընդամենը մասնակցում ենք, հետևում ենք, որպեսզի հասնի հասցեատիրոջը, դա Աստված այդպես, բայց իհարկե սա ելք չէ, ես կարծում եմ պետությունը պիտի հոգա իր որբուխների ճակատագրի։ Գիտեք, մենք վաղ առավոտից մեծաթիվ զանգեր ենք ստանում, նամակներ, ես հիմա ուզում եմ մի նամակ ընթերցել, շատ վիրավորված եմ, գիտեք,
Երևանի Ավան Արինչ թիվ 1+1 շենքի բնակիչ Անահիտ Մելիքյանից ենք ստացել։ Գիտեք, որպես պատգամավորի խնդրում եմ դուք էլ ուշադիր լսեք։ Հարգելի պարոն Ղուշչյան, հեռուստացույց եւ հեռախոս չլինելու պատճառով ուզում եմ ձեզ նամակով հանձնել իմ մասին։ Իմ բնակարանը, իմ ընտանիքը բաղկացած է 4 անձից։ Մենք տվել հաստատում ապրում ենք առանց գրանցման վարձով։ 5 տարի առաջ Ստավրոպոլում գողացան մեր բոլոր փաստաթղթերը եւ մի կերպ կարողացանք տեղի ոստիկանությունից տանալ անձը հաստատող փաստաթուղթ եւ Էրեբունի համայնքի օգնությամբ եկանք Երևան։ Ամուսինս երկրորդ կարգի հաշմանդամ է։ Բազմիցս դիմել ենք մեր ղեկավարությանը, մեր քաղաքացիությունը վերականգնելու համար, բայց ապարդյուն դիմել ենք սահմանադրական դատարան, ազգային ժողով, սոցապահության նախարարություն, նույնիսկ նախագահական։ Իսկ 20 թվականի մարտի 17-ին ես եւ տղաս ենթարկվեցինք ավտովթարի։ Իմանալով մեքենայի համարը, խնդրում եմ ուշադիր լսեք, T2128R մագնիշի մոսկվիչ է։ Մեզ ոչ մի բուժ օգնություն չտալով, խափելով, որ կգան կտեսնեն, գնացին ու էլ չեկան։ Տղայիս վիճակը վատացավ, շտապ օգնության մեքենայով տեղափոխեցին հիվանդանոց։ Այնտեղ երկու շաբաթ մնալուց հետո ասացին, որ պիտի մուծենք 75,000 դրամ։ Քանի որ գումար չունեինք, ստիպած մեզ այնտեղ դուրս եկանք, այս այնտեղ պարզապես դուրս հանեցին։ Դիմեցին քննիչին, քննիչը եկավ, արձանագրություն կազմեց, պետավտոտեսչունից եկած քննիչը, Լևոն Կարապետյան, Լյովա Կարապետյան։ Ամեն անգամ, երբ զանգում էինք, նորություն չկա, չենք կարող ձեզ գտնել հանցագործին, կլինի կասենք, ինչ եք շտապում։ Իսկ իմ տղան 11-րդ դասարանում էր։ Դա հիմնադրությունը հնարավորություն չտվեց ավարտական քննություններ հանձնելու։ Տղաս արդեն զինակոչիկ է, նոյեմբերին պետք է գնա բանակ, բայց չունի ոչ մի փաստաթուղթ, որ ներկայանա որևէ զինկոմիսարիատ հաշվառման։ Պարոն Ղուշչյան, խնդրում ենք հնարավորություն տալ, հնարավորության դեպքում մեզ օգնել, որպեսզի այս անարդարությունը վերականգնվի։ Գիտեք, այնքան դաժան բաներ են գրված եւ հեռախոսի համարն էլ կա։ Տիկին Անահիտ, եթե դուք մեզ լսում եք, իհարկե մենք շատ ենք ցավում, որ այսպես է եղել։ Մենք շատ ենք ցավում, որ այդ քննիչ կոչեցյալը այդպես է վարվել ձեզ հետ։ Մենք այսօր պետավտոտեսչություն զանգահարեցինք, փորձեցինք պարզել, թե ով է այդ քննիչը, ինչ, եւ իմացանք, որ այդ քննչական վարչությունը կապ չունի պետավտոտեսչության հետ։ Մենք ձեզ խոստանում ենք, որ այս հետաքննությունը ինքներս կտանենք միջև վերջ, հավատացեք մեզ, եւ այս T2128 արմակնիշի մեքենան անպայման կգտնենք, եւ այդ քննիչը եւ նրա նմանները, որոնք կարողանում են այսքանից հետո հանգիստ քնել, պարզապես իրենց խղճի արժիվ, չգիտեմ, Տիկին Պետրոսյան, ձեզ ճանաչելով իմ լավ բարեկամի որպես եւ մարդու, որը միշտ բարեգործություն արի, ես պարզապես ուզում եմ մենք, որ մի համատեղ զբաղենք այս նամակով եւ միջև վերջ տանենք, վերջի վերջով մենք պիտի կարոցենք այս իրավական պետությունը, վերջի վերջով պիտի գա հասնի այն օրը, որ մարդիկ հասկանան, որ ոչ մի բան անպատիժ չի մնում եւ պետությունը կանգնած է իր ցանկացած քաղաքացու մեջքին։ Ես Մամլիջան, կսպառվենք։ Չգիտեք ինչքան եմ վիրավորվել։ Տիկին Անահիտ, ուղղակի ես պատկերացնում եմ, այստեղ տողեր կար, չկարդացի, որ մարդիկ իրենց ված չզգան։ Հացի խանութից մենք արդեն այս 4 ամսվա ընթացքում 31,000 դրամի պարտք ենք արել։ Հարևաններն են մեզ օգնում, մեզ մի կտոր հաց են տվել։ Լավ, ես չեմ հասկանում, որքան կարելի է այլանդակությունը հանդուրժել։ Սա ուղղակի, գիտեք, եւ այսպես օրական 100 նամակ ենք ստանում։ Ես սիրելի հեռուստադիտողներ, միշտ ասում եմ, որ մեր ծրագրի նպատակը չէ ինչ որ հարցերի լուծում տալ, մենք իրավական ինչ որ իրավունքներ էլ չունենք այդպեսի, բայց մենք վեր ենք անում այս հարցերը, որպեսզի պետական այրերը լսեն։ Ես չգիտեմ, մենք վաղվանից պիտի լրջորեն զբաղվենք եւ այս քնչական վարչության ընկերներով, թե ինչի են 4 ամիս մարդկանց այս վիճակի հաստրել։ Պատկերացնում եք, տան աշխատողը եղել է մի այդ կինը, ավտովթարից հետո նա էլ է դարձել հաշմանդամ։ Եվ ահա որ վիճակ։ Համլետ, ես ուղղակի նայում եմ զարմացած, թե դուք ինչքան եք հուզված։ Ես հուզվեցի, որ եթե այսպեսի նախանձներ կարողանամ, նախանձում եմ ձեզ, հա, նախանձում եմ ձեզ, որովհետև ես իմ լավագույն հատկանիշն եմ կորցրել, ես այլևս վաղուց այդպեսի բաների չեմ զարմանում, եւ քիչ առաջ որ խոսում էինք, թե պիտի պատասխան տան, որովհետև ես այն կարծիքին եմ եւ շատ անգամ առիթներ եմ ունեցել ասելու, որ հայ ժողովուրդը միշտ էլ ժուշկալ ժողովուրդ է եղել, միշտ զուսպ ենք ապրել։ Երբեք չեմ կարող ասել, թե որևէ դարաշրջան է եղել պատմականորեն, որտեղ հայ ժողովուրդը զեղկությամբ հոգևոր ժողովուրդ է, այսինքն մարմնավոր արժեքներին այդքան արժեք բան չի տվել, կարևորություն չի տվել, հոգևոր արժեքների վրա է հենվել եւ ապրել է այդպես։ Եվ այս ժողովուրդը կարող է շատ ավելի ծանր բաների դիմանալ, փորձությունների իր երկրի, իր ազգային արժանապատվության համար, եթե օրենքը, եթե իրավունքը, եթե արդարությունը գործեր այս երկրում,
ամենից շատ բարոյալեկում է մարդկանց անարդարությունը, ոչ թե սովը, հացի անարդարությունը, և ես մտածում եմ, որ մենք այն բոլորս, որոնք հավակնում են գրող, լրագրող, ազգային ժողովի պատգամավոր և այլն, և այլն, այն մարդիկ, որոնք իրենց արդեն համարում են այս երկրի քաղաքացի, իհարկե պիտի կարողանան այս մտնոլորտը մաքրել անիրավությունից, այսինքն այս անսահման անպատասխանատվությունից։ Ես օրինակ այսօր այդ կառավարության կազմի մասին, որ լսում էի մի քանի անուններ, ինձ շատ ոգևորեցին, ճիշտ ասած, ես օրինակ մտածում եմ մեր նախկին արդեն ցավոք, նախկին քաղաքապետ Սուրեն Աբրահամյանը, որը կարողացավ կարոտախտի մի ինչ-որ արժեքային համակարգ ստեղծել Երևան քաղաքի նկատմամբ, որքան բարի գործեր արվեց, երևանցիներս սկսեցին կարոտով մեր կորուսյալ քաղաքի պատկերը, որովհետև սեղանի կային են դժողքը, որ մի տարի, քանի տարի առաջ ստեղծվեց Չարչիների քաղաքի վերածեց քաղաքամայր Երևանը, կարողացավ ինքը մաքրել և մի ինչ-որ չքնաղ 60-ական թվականներին հատուկ, վերածննդի հատուկ սիրուն բան ստեղծեց, այդ մարդը ուրեմն ունի հսկայական հոգևոր շերտ, այդ մարդը կկարողանա նաև այդ գեղեցկությունը մտցնել նաև օրինական օրենքի տիրույթներ, և այսինքն այս մի տիկնոջ ճակատագրով մենք կարող ենք պատահաբար զբաղվել կամ մի 100 հոգու, բայց մի ամբողջ ժողովուրդ կանգնած է անիրավության առաջ, պետությունը պիտի կարողանա, հասկանում եք, այս բոլորը, հա, դրա համար ես իհարկե ձեզ կօգնեմ, իհարկե դուք էլ ինձ կօգնեք որպես նախկին լրագրող, գրող, գիտենք այդ ճանապարհները, բայց դա հարցի լուծում չեմ համարում, ճիշտն ասած, մենք ոչ Հարուն Ալ-Ռաշիդն ենք, որ ճանապարհներով ման գանք, բարի գործեր անենք, ոչ բան, պետությունը պիտի կարողանա իր քաղաքացիներին պաշտպանել, բայց մենք էլ պիտի փորձենք, իհարկե հարգենք, ես դեմ չեմ անհատական դրսևորումներին, այո, բայց ինձ ուրախացնում է, որ դուք դեռ այդպես զայրանում և հուզվում եք, ես շատ լավ բան է։ Այս 4 ամիսների ընթացքում այնքան նման բաների ականատես տեղա, և արդեն գիտեք, ես ճիշտ ասած մտադիր էի նույնիսկ ծրագիրը փոխել, մի այլ ծրագիր վարել, բայց հիմա տեսնում եմ իր ամուր չունեմ ետ կանգնելու, որտեղ այսօր պարզապես սա հոգու պարտք է, և մենք գնալու ենք մինչև վերջ, մեր այս ստեղծագործական խումբը, մեր հեռուստաընկերությունը ընդհանրապես որտեղ գրել է այն քաղաքականություն, որ վերջապես ազնվորեն եթերից ասվի այն ամենը, ինչ կա, և փորձենք օգտակար լինել։ Եթերում զանգ կա, մի քիչ երևի մենք շեղվեցինք, ալո, ալո, այո, այո, բարև ձեզ, բարի երեկո, բարև ձեզ, ես ուզում եմ ձեզ կարճ պատմել, թե ինձ հետ ինչ այլանդակություն է կատարվել։ Այո, ուրեմն ես 32 տարի աշխատել եմ Լեչկամիսիայի պոլիկլինիկայում, անցյալ տարի փետրվարին եկել է Ղարաբաղցի թե Կիրովաբացի կներեք ինձ արտահայտությանս համար, գլխավոր բժիշկ, ինձ տերորի շանտաժե է ենթարկել, ինձ ստիպել է, որ ես դուրս գամ աշխատանքից, հիմա ես մի տարի է տիկին Ալվարդ վազվզում եմ բոլոր ինստանցիաներով, ինձ ոչ ոք չի լսում, ստամբուլցյան Գագիկի մոտ չկարողացա ընկնել, Հայկ Նիկողոսյանի մոտ չեմ կարողանում ընկնել, ազգային ժողով եմ դիմել, պրեզիդենտին եմ դնել, ուր եմ դիմել, մարդու իրավունքների հանձնաժողովում եմ եղել, էլ որտեղ եմ եղել, էլ որտեղ եմ դիմել, չեմ հիշում, և մի տարի է ես չեմ կարողանում կարգին, որ ինձ լսեն, որ ինձ նորմալ պատասխան տան, դուք խնդրում եմ ձեզ, բարի եղեք, ինձ օգնեք, ուր գնամ, ումը դիմեմ, հիմա վերջի հույսս մնացել է Կարեն Դեմիրճյանը, ոնց ես ընկնեմ իր ամոթ, խնդրում եմ օգնեք, ներողություն, ձեր անուն, ազգանունը, Սաֆարյան Ռիմա, Տիկին Ռիմա, այո, դուք շատ լավ տեղ եք ընկել, Տիկին Պետրոսյանի հետ կխոսեք, այո, ես դրա համար շատ եմ խնդրում, ինքը ձեզ մեր խնդրանքով էլ կընդունի առաջիկա օրերից մեկում, կլսի ձեզ, միգուցե դուք ձեր հասցեն հեռախոսի համարը կտակին, սիրով, և կփորձեմ օգնել, որ օրինակ առողջապահության նախարարությունում նրան ընդունեն, բայց ես կուզենայի եթերով հարցնել, այդ գլխավոր բժշկի Ղարաբաղցի կամ Կիրովաբացի լինելը ինչ կապ ունի, ինչու այդպեսի թշնամանքով ասել Ղարաբաղցի թե Կիրովաբացի, իսկ եթե ասենք լիներ գյումրեցի կամ վանաձորցի կամ երևանցի, ինքը այդպիսի ատելությամբ կշեշտեր, հասկանում եք, հասարակությունը հիվանդացել է, ինձ համար սարսափելի է, այո, ես արվում եմ միտումնավոր, գիտեք, սա էլ արվում միտումնավոր, ես չեմ ճանաչում, ես չեմ ճանաչում իրենց գլխավոր բժշկին, գուցե շատ, գիտեք, հարցը բժշկի մասին չէ, միտումնավոր մարդիկ մտցում են երևանցի, ղարաբաղցի, գյումրեցի, ազգը բաժանումը չգիտես ում է ձեռք տալիս, կամ մարդիկ, որոնք դանում են միտումնավոր, եւ տեսեք, տիկինը վստահ է, միամտորեն արդեն, բայց ատելությամբ ասում է Ղարաբաղցի կամ Կիրովաբացի, նույնքան զտարյուն ազնվական մեր ծննդավայրերից մեկն է, ինչ-որ Գյումրին է, ինչ-որ Լոռին է, ինչ-որ Արարատյան աշխարհն է, այսինքն ինչու ծննդավայրը շեշտել, բայց շատ հնարավոր է, որ
այդ հինց Ղարաբաղցի կամ Կիրովաբացին շատ վատն է, բայց պակաս վատերը տեսել ենք երևանցիներ, կամ լյորեցիներ, կամ սիրիացիներ, սիրիահայեր, այսինքն ինչպես ասենք, ատենք դրանով ամբողջ այդ ծննդավայրերի։ Սիրելի Արմատ, գիտես, շատ կուզենայի, որ մենք երկար զրուցեինք, մենք նույնիսկ մեր ժամանակը այնքան ենք խախտել, 40 րոպե եթերում ենք, սովորաբար գիտեմ, զրույց այդպես գնում է։ Չէ, ես կարծում եմ, որ սա մեր վերջին հանդիպումը պիտի չլինի։ Շատ ուրախ եմ, որ այսօր հյուր եկաք, և կարծում եմ, որ մենք այսօրվանից սկսում ենք փաստորեն մի նոր շարք այն առումով, որ այսուհետև նորընտիր ազգային ժողովի պատգամավորները մեզ հյուրընկալվել են։ Ես ուրախ եմ, որ առաջինը դուք եկաք։ Ասում են, ինչպիսին առաջինն է, հետո այն մյուսները շարունակում են։ Ես կարծում եմ, որ ձեր օրինակը լավն է, և բոլոր նրանք, ովքեր ազգային ժողովից մեզ կհյուրընկալվեն, արդեն համոզված են, որ այստեղ նրանց բարեկամաբար ենք ընդունելու։ Մենք ամենևին են միտում չունենք, ինչ-որ մեկին ցեխոտելու, ինչ-որ մեկին ցեխոտելու, այդպիսի բարության կարիք մենք ունենք, նպատակը հենց նա է բարություն, օգնել մարդկանց, և նորից եմ կրկնում, և եթե ինչ-որ տեղ գուցե էմոցիաներին տեղ ենք տալիս, բայց ասում եմ նորից, այսպիսի նամակներ չենք ուզում ստանալ, բայց ինչ առաջ, այսպիսին է կյանքը։ Առանց էմոցիաների դժվար է ապրելը, բայց ես ուզում եմ ծրագրի ավարտին գուցե շատ անակնկալով, որտեղ գրողական էգոիզմ կա, ես ավարտեմ, ասեմ, որ այսօր աշտարակ պաղպաղակ կիրը, աշտարակի արտադրություն, և ուղակի հիացած էի, շատ ուրախ եմ, որ այստեղ կոտայք գարեջուր է դրված, թե երբեք կյանքում ես գարեջուր չեմ փորձել, բայց մեր ընտանիքի տղամարդիկ սիրում են։ Ես մտածում եմ, որ հրաշալի գործ է անում հեռուստատեսությունը, և նաև Արմենիան, և նաև դուք, որ մեր արտադրանքն եք, ուրեմն քարոզում մեր արտադրանքը, որովհետև Հայաստանը դարձել է Թուրքիայի համար բաց շուկա առանց քաղաքական շահեր ստանալու դրա համար, իսկ դա շատ վտանգավոր բան է, շատ լավ որակ է, եթե նույնիսկ լավ որակ չլիներ, ես կուզենայի, որ մենք մերը օգտագործենք։ Դրա համար ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել։ Գիտեք, մի զանգ կա, կներեք, որ պիտի մի փոքրել երկարացնեմ մեր հանդիպումը, զանգ կա, փորձենք պատասխանել, որտեղ մեզ համար գլխավորը հեռուստադիտողի զանգն է։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ձեզ շատ ուրախ լսում ենք։ Ուրեմն նախ շնորհավորում եմ պատգամավոր տիկին Ալվարդ Պետրոսյանին։ Այո։ Քանի որ այստեղ հարց բարձրացվեց անարդարությունների մասին, ուրեմն մի կոլեկտիվի անունից ես հարց եմ բարձրացնում, Խարդախ սեփականաշնորհում տեղի է ունեցել, և այդ կոլեկտիվում 100-150 հոգի դուրս են մնացել, դա ռադիոտեխնիկա խանութ սրահն էր։ Այո։ Տնորինը միայնակ տիրացել է ամբողջ խանութին, և աշխատողները գործազուրկ այսօր մնացել են դրսում, հետևաբար ավելանում է և աղքատությունը, և հասկանալի է։ Ձեր անուն ազգանունը ներեգություն։ Իմել ենք և դատախազություն, և նախագահին, և վարչապետին, բոլոր ինստանցիաներով, սեփականաշնորհման նախարարություն։ Ձեր անուն ազգանունը ներեգություն։ Մինասյան Անահիտ։ Տիկին Անահիտ, իսկ սեփականաշնորհման նախարարությունում ինչ են ասել։ Նախարարությունում ասեցին, որ դա ներքին գործ է, կներեք, մեզ համար միևնույն է, թե ով կտիրանա տվյալ հիմնարկությանը։ Հասկանալի է։ Ահա։ Դե լավ, մենք Տիկին Ալվարդի հետ փորձենք տեսնել, թե ձեզ ինչով կարող ենք օգտակար լինել։ Արդեն 2.5 տարի այստեղ արդեն ուժեղի և թույլի պատմություն է, կոլեկտիվը իր ուժերով հարց է բարձրացրել, և 2.5 տարի մենք տարապում ենք արդեն հոգեկան ապրումների մեջ։ Հասկանալի է։ Շնորհակալություն հարցի համար։ Հարցելի հարց է։ Շնորհակալություն։ Տիկին Անահիտ, այսպիսին է մեր ծրագիրը, ամին օր այսպիսի հարցեր են, դու պատկերացնում ես հիմա։ Ես պատկերացնում եմ, բայց ես կարծում եմ, որ սա ընդհանրապես մեր պետության համար շատ մեծ ընդգրկուն հարց է, ամբողջ մի երկիր են սեփականաշնորել մի քանի մարդ, և դրա մեջ նաև ռադիոտեխնիկայի, կարծեմ դա օրբիտան է, հա, որն է, լավ չեմ պատկերացնում, հա, և ես հարցի 6-րդ զանգվածը, թե 5-րդ զանգվածը, ես կարծում եմ ես հարցին շատ արմատական պիտի մոտեցում ցույց տա, և ազգային ժողովը, և հանրապետության նախագահն, և նորընտիր կառավարությունը իր վարչապետով, որովհետև սարսափելի բան է կատարվում, հանկարծ մի օր աչքներս բացեցինք, տեսանք, որ լողափես, Սևանի լողափն է սեփականաշնորհվել, պարզվում է, ունակայն ուրը կանգնեցի, տեսա, որ մեքենաների կանգառները… Մի գերացիք օրել ես իմացա, որ ազգային հեռուստատեսության 49% է սեփականով, և մարդիկ, որոնք շատ կներեք այդ հեռուստատեսության համար նույնիսկ մի կոպեկի բան չեն արել, բայց այսպիսին է կյանք, ինչ ենք զարմանում, և այդ մարդիկ, գիտեք, կարելի է երևի ստեղծել նախկին վարչապետների մի ակումբ,
Եվ խնդրեմ, որ նրանք զբաղվեն բարեգործությամբ, ինչ կարծիք եք։ Գիտեք, ես սարսափելի տանջվում եմ, որ մեր բոլոր գնացածները ոչ մեկը չի ամաչում և ավելի բարձր են գոռում։ Ահա որ բան է։ Տիկին Պետրոսյան, ինչ արած, այսպիսին է կյանքը, ֆրանսիացիները այդպես են ասում, ես ուզում եմ, որ դուք միշտ մնաք լավատես, որտեղ ինձ միշտ ուրախացրել է հենց ձեր լավատեսությունը։ Ես լավատես չգիտեմ, բայց շատ համառ եմ։ Շնորհակալություն մեր ծրագրի մասնակցելու համար։ Կարծում եմ, որ մեր հանդիպումները շատ կլինեն ավանդական։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնել, ես արդեն համոզվեցի, որ ձեզ ընտրողները հուսախաբ չեն լինի։ Լոլա, հրաժեշտ ենք։ Այո, շատ հաճելի զանգեր էին վերջում, բայց ժամանակն է հրաժեշտ։ Այո, ժամանակը նույնիսկ խախտել ենք, հրաժեշտ ենք հեռուստադիտողին, ասենք, որ արդեն կհանդիպենք այսօր ոչ թե վաղը, որտեղ արդեն 12-ն անցեք 18 րոպե, իսկ այսօր արդեն ուշ երեկոյան մեր ծրագրի հյուրն է լինելու Ռոբերտ Մամիսակալյանը, որը վերադարձել է Կոսովոից, տեսնենք, թե ինչ սխրագործություններ է այնտեղ կատարել մեր լավ գործընկերն ու Վաղենի բարեկամը։ Ցտեսություն։ Ցտեսություն։